խորհրդանիշը ընդհանրապես, սա անկախության խորհրդանիշը, պետականության խորհրդանիշը։ Եվ այստեղ տեսեք, շատ կարևոր է հասկանալ, որ երբ որ մենք քննարկում ենք որևէ պետական խորհրդանիշի հարց, լինի դա զինանշան, ասենք, չգիտեմ, հին թե դրոշ, այստեղ առաջնային չեն ճաշակի խնդիրները, լավ կամ վատ երաժշտության խնդիրները, ընդհանրապես էսթետիկական խնդիրները։ Սա մաքուր քաղաքական հարց է։ Օրինակ ես զարմացա, երբ որ ես գրառում կատարեցի Facebook-ում, մեկը մտավ ասաց, ինչի՞ քաղաքական ենթատեքստ փնտրում, բայց այստեղ ենթատեքստ չի, նույնիսկ ինքը մաքուր քաղաքական է, այստեղ պետք չի ման փնտրել։ Բա պետական զինանշանի կամ տվյալ դեպքում հիմնի հարցը ո՞նց կարա քաղաքական չլինի, բա այլ ո՞րն է քաղաքական։ Այսինքն այն հիմնավորումները, որ տեսեք, սա գրել է, չգիտեմ, Արամ Խաչատրյանը, կամ այն մյուսը նկարել է Սարյանը, այն մյուսն է նկարել է Թամանյանը, սրանք երկրորդական, երրորդական բաներ են տվյալ դեպքում։ Ամենակարևորը հետևյալն է, որևէ երկրի հիմն, որևէ երկրի պետական խորհրդանիշ այդպիսին է դառնում և մարդկանց կողմից ընկալվում, երբ որ դա ունի որոշակի պատմություն։ Օրինակ մեր հիմնի մասով, մեր հայրենիքը այն երկն է, անկախ իր բոլոր երաժշտական, չգիտեմ, բանաստեղծական ворակներից, որը երկելով մարդիկ գնացել են սարտարապետի ճակատամարտ։ Դրա համար է ինքը հին, ոչ թե որտեղ ինքը աշխարհի լավագույն երկն է, ունի աշխարհի լավագույն բառերը, այլ որտեղ դա պատմություն է։ Այդ երկը երկելով մարդիկ անկախություն են ստեղծել, պայքարել են, կռվել են, եւ այլն, եւ 88 թվի շարժման ժամանակ էլ այդ երկը դարավ ժողովրդի կողմից սիրված երգ։ Ես նույնիսկ հիշում եմ հիմնավորումը, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկեց, որ մեր հայրենիքը լինի հիմնը, ինքը ասաց, որտեղ ժողովրդի կողմից դա սիրված երգ է դարել, այսինքն ժողովրդը ընկալում էր այդ շարժմանը մասնացող ժողովրդը, ոչ այն քաղաքենի հատվածը, որը դա չեր ընդունում եւ որը հիմա հերրավոր արձագանքն է, այս առաջարկը այդ քաղաքենի զանգվածի, որը շարժումը չեր ընդունում, ժողովուրդը դա անկալում էր որպես իր պայքարի երգ, վերջացավ գնաց, այդպես են որոշում։ Եվ ցանկացած երկրի հիմն, եթե դուք վերցնեք, դուք կտեսնեք, վերցեք Մարսելեզան, ոչ մի հանճարեղ երաժշտություն ընդ չկա, բառերը բոլորը մահվան, արյան, չգիտեմ ինչի մասին են, Իտալիայի հիմնը նույնն, Ամերիկայի հիմնը նույնն, ոչ մեկը բարձր գեղագիտական արժեք չի, բայց այդ մարդ, ասենք, ինչի ֆրանսիացիները Մարսելեզան չեն փոխում, չեն կարող ավելի լավ բան գրեն, կարան, բայց դա ֆրանսիական ինքնության մասն է դառը։ Իհարկե այստեղ կա նաև աշխարհակաղակական խնդիր, որտեղ բոլորս էլ գիտենք, որ սովետական սիմվոլիկայի վերականգնման այդ պահանջարկը միշտ էլ գալիս է Ռուսաստանից, ուղիղ ասենք, որ այդտեղ է, այդ ռուսները մի տեսակ տենց իրացիոնալ բան ունեն, սեր ունեն ցանկացած բանի նկատմամբ, ինչը սովետական անցյալն է հիշեցնում, օրինակ ռուսական դպրոցների վերաբացում, ֆում է իրանց ինչին է պետք էս Հայաստանում, այդ հարցը չէ, 90% բնակչությունը հայեր են, ինչ ռուսական դպրոց, բայց իրանց մոտ այդ իրացիոնալ բանը կա, նույնը սովետական, ասենք, բանը, օրհներգը, որ հենց ռուսները վերականգնեցին, չէ՞ որպես իրենց օրհներգ։ Դրա համար այս առաջարկը, երբ որ անում է ԱԺ փոխնախագահ, ինքը չի կարող չհասկանալ իմ պատկերացում, թե սա ինչ մեծ ավելի, նույնիսկ Հայաստանից դուրս ինչ քաղաքական կոնտեքստի մեջ է։ Տեսեք, դե ուրեմն այստեղ խնդիրը բացարձակ ոչ Արամ Խաչատրյանն է, ոչ իր երաժշտությունը, իրականում այն մարդիկ էլ, որոնք պնդում են, որ դա պետք է փոխվի, այդ Արամ Խաչատրյանը միայն առիթ է, հավատացեք, ուղղակի առիթ է, որտեղ զինանշանի դեպքում էլ ասում են Բասարյանն է նկարել, որ ասում ես բայն մյուսն է Թամանյանն է նկարել, պակաս տղա չի էլի, իրանք չգիտեն ինչ ասել։ Արամ Խաչատրյանի հարցը չի, այս հարցը, ուրեմն, քանի որ դուք էլ հիշատակեցիք 2006 թվից, այս հարցը շատ ավելի վաղուցվանից կա, սա որտեղից է սրա ակունքները։ Ուրեմն կար մի հատ քաղաքենական զանգված դեռ 80-ական, 90-ական թվականների, որի համար անկախության համար պայքարը, ընդհանրապես անկախ պետությունը եւ այլն անհասկանալի, անընդունելի գաղափարներ էին։ Այդ զանգվածի մեջ ծնվեց այդ պետական մեր սիմվոլների նկատմամբ սենց քամահարական վերաբերմունքը, որը հետո տարածվեց ավելի լայն մասաների մեջ, որ իբր, տեսեք, զինանշանը գազանանոց է, կարծես մյուս երկրների զինանշանները ուրիշ բան են, որ հիմնը վատ է եւ այլն, եւ այս ակունքները այստեղ են, եւ դրա համար էլ այդ հարցը միշտ ժամանակ առ ժամանակ ինչ-որ մեկը փորձել է բարձրացնել, բայց ակունքները այդտեղ են, ակունքները իրական, եւ այդ մարդկանց համար կարեւոր չէր դա Արամ Խաչատրյանն է թե չէ, դա պատրվակ էր, իրական խնդիրներն էր, որ իրանց համար անկախության գաղափար եւ անկախության սիմվոլները անընդունելի էին։ Եվ ես չգիտեմ Ալեն Սիմոնյանը ինչքանով կապ ունի այդ քաղաքենի զանգվածի հետ, ունի թե չունի, բայց համենայնպես ես շատ լավ հիշում եմ, որ այդ վերաբերմունքը հենց այդ զանգվածից էր գալիս, այն, որ ասում են, վայ, ռուսական դպրոցները փակվեցին, Հայաստանը կործանվեց, որտեղ դա իրանց պրեստիժի խնդիրներ, իրանց արտոնյալ դիրքի խնդիրներ հին հասարակությունում, որ իրանք կործրեցին։